միջնորդություն է ներկայացվել մեզ այդ եռամսյա ժամկետում առաջարկ անելու վերաբերյալ այդ խնդիրները, որ կար, ուշ ծանուցելու, չստանալու, դատարանը հայցի ապահովում է կիրառել, մինչև մայիսի 25-ը հետաձգել, այսինքն բանակցությունների փուլը մինչև մայիսի 25-ը ներառյալ։ Այդ իսկ պատճառով գերակա շահ ճանաչելու 60 հոդվածի հայտարարությունը կառավարչի կողմից համարվեց անօրինական, շատ զարմանալի է, որ իրենք էլ տեղյակ չեն, եւ ընդհանրապես իրավունքների մեջ չի դրա մասին խոսելը։ Հիմա մինչև մայիսի 25-ը կլինի բանակցությունների փուլ, հետո նոր գնա գերակա շահի։ Մենք հակված չենք, մենք Եվ որ դեպքում աներեգություն հնարավոր հասնել կոնսենսուսի որևէ հարցում։ Ճիշտն ասած, դա սեփականատիրոջ միանձնյա որոշումը կարող է լինել, բայց մենք հակված չենք այդ բանակցություններին, հաշվի առնելով իրենց եւ կատարած առաջարկը առաջին, տեղյակ ենք բնականաբար ինչի մասին է խոսքը, մի խոսքով այդտեղ բանակցությունների եզր ես չեմ տեսնում։